Ես ուզում եմ որոնին ուղղ ունեմ եւ ասեմ որ իսկապես համանգել է 35 ամյակը մեր Արցախի շարժման եւ այսօրվա իրավիճակը նորից մեզ բերել է մի շատ լուրջ դիրքորոշման եւ մեր մեջ ուժ ու ոգի գտնելու գաբար, որովհետև ես վստահ եմ, որ Արցախի անկախությունը գալիս է առաջին հերթի ոչ թե մենակ եւ ոչ թե իսկան միջազգային կազմակերպություններից դա ընդունելուց, այլ մեր մեջի այդ ցանկությունը, այդ պայքարը, որ մենք դրա համար պատրաստ ենք ամեն ինչ անել, ցուցաբերելու։ Ես վերջին 6 ամիսը գտնվում եմ Արցախում եւ կարամ դες վստահեցնեմ, որ արցախցիները մեծամասնությամբ տենց են մտածում, իրանք չեն տեսնում իրանց ոչ մի ուրիշ տարբերակում, բացի որ անկախներից։ Նույն ժամանակ մենք ունենք խնդիր, որ մարդիկ գործերեն հավատը դեպի առաջին հերթին իրանց նկատմամբ, հավատը դեպի արդարություն, հավատը դեպի ղեկավարություն եւ հավատը դեպի ապագան։ Եվ երկրությունից այդ 4 հավատը շատ դժվար է պայքարել։ Ինձ թվում է մենք կայնած ենք շատ լուրջ փոփոխությունների առջև, որովհետեւ ոնց որ 88 թվականին Արցախում, երբ որ սկսեց շարժումը, մենք ոչ թե մենակ քննարկում էինք Արցախի անկախության հարցը, մենք քննարկում էինք մեր արժեքները, մեր սկզբունքները, ով է հայը, ինչին մենք պատրաստ ենք, ինչին մենք պատրաստ չենք։ Իսկ դա շատ կարևոր հարցեր են, որի առջև որին չպատասխանելով մենք չենք կարող շահագին մեր ճանապարհը։ Տենց է ստացվել, որ մենք ունենք անկախ Հայաստան, որը որպես պետություն կայանում է արդեն վերջին 30 տարին, մենք ունենք սպյուրք, մենք հիմա ունենք Արցախում ապրող 120,000 հայ, որոնք ուզում են դառնան իհարկե միանան Հայաստանին, բայց նույն ժամանակ մենք ունենք խնդիր, որ այս իրավիճակում առաջին քայլը, որ մենք պետք է անցնենք, դա Արցախի անկախությունն է եւ Արցախի ինքնորոշման ճանապարհը վերջացնելը, որի մենք մեր որոշումը արդեն կայացրել ենք շատ վաղուց։ Եվ ես վստահ եմ, որ այս ճանապարհը մենք կարող ենք հաղթանալ բոլոր դժվարությունները, մենակ մի դեպքում, երբ որ այդ գործը մենք անելու ենք ամեն օր, եւ դա մեր համար լինելու ամենակարևոր գործը։ Դա չի կարող լինել ամենակարևոր գործը բոլորի համար, բայց այն մարդիկ, որոնք իսկապես վստահ են, որ սա ամենակարևոր հայկական աշխարհի հարցերից մեկն է, պետք է հասկանան, մենք չենք կարող կանանենք տարբեր պատճառներով մի ժամը, օրը կամ շաբաթը մի քանի անգամ ուղղակի այդ հարցին անդրադառնալ, որտեղ մենք ունենք խորքային խնդիրներ եւ սուբյեկտության հետ կապած հարցերում, որի մասին ես վստահ եմ, որ շատ ենք խոսալու, եւ անվտանգության, որը ամենաառաջին ու ամենակարևոր հարցն է բոլոր արցախցիների համար, եւ տնտեսական եւ սոցիալական զարգացման հարցերում, եւ կարապետության պետական կառավարման մեջ, եւ ամենակարևոր գաղափարության մեջ։ Եվ անցնելով այս 6 ամսվա ճանապարհ ունենալով նոր փորձը, ես ասեմ ձեզ, որ ես մի կողմից վստահ եմ, որ մենք ունենք խորքային հիմքեր, որ Արցախը մնալու է հայկական, Արցախը մնալու է անկախ եւ Արցախը չի հանձնվելու։ Եվ մյուս կողմից ես տեսնում եմ այն թիրախությունները, այն հիվանդությունները, որ մենք ունենք մեր մեջ, եւ առաջին թշնամին մենք մենք ենք, ոչ թե մեր դրսի թշնամինը, մենք որ չենք հասկանում, որ ուղղակի ապրելով ամենօրյա կյանքով չի ստացվելու
փոխել այն, ինչ որ մենք վստահ ենք պետք է անել եւ անել արագ։ Ես վստահ եմ, որ եթե մենք մեր մեջ չգտնենք այդ անկեղծության գաղափար, եթե մենք չգտնենք մեր մեջ այդ ուժը միացման եւ հասկանալու, որ լինելով շատ տարբեր մարդիկ, տարբեր ճանապարհացած եւ կարող տարբեր գաղափարների ինչ որ հարցերում տարբեր ունենալու մոտեցումներ, Արցախի շուրջ մենք բոլորս միավորվեն, որտեղ ասել եմ ու ասելու եմ, Արցախը դա մեր արմատային կետերից մեկն է Հայկական աշխարհում, եւ մենք իրանք ունենք իրան գործնելու, եւ դա վերաբերում է ոչ միայն Արցախցիներին, այլ ոչ միայն աշխարհին։ Ես վստահ եմ, որ տարբեր մարդիկ դրա մասին եւ մտածում են եւ անհանգիստ են, բայց նայելով 78 թվականին, ես հիմա վերջերս շատ եմ լսում տարբեր պատմություններ տարբեր մարդկանց մասին, որոնք սկսել են շարժումը, որոնք շարունակին են շարժումը, մի բան է տարբերվում այն ժամանակի դու այս ժամանակը, այն ժամանակ մարդիկ եւ հավատում էին եւ պատրաստ էին ամեն օր 24 ժամը իրանց կյանքի օրվա նվիրել Արցախինի անկախության։ Եկեք նույն բանը անենք, եկեք հասկանանք, որ առանց դրա ոչ բան չի փոխվելու, ոչ բան մենք չենք իրականացնենք, եւ ես վստահ եմ, որ չնայած շատ դժվարություններ մեզ սպասում է, մենք կհասնենք հաջողության։ Շնորհակալություն։